Կասպար, ճիշտն ասա, Վարդանի մոտ ամեն ինչ նորմալ է, Վարդանին ոչ են վնասել դրան։ Ակոբ, մերի մոտ էլ ինչ-որ թղթեր պիտի լինեն։ Հետ էդ թղթերը։ Լուսանկարի ու իմ ձեռին ուղարկի, հասկացա։ Ես գիտեի, որ դու գալու ես։ Դու չէիր կարող ուղղակի հեռանալ։ Հարութ։ Վարդան, բարև։ Նուն ջան, բարև ցավդ տամ։ Ո՞նց եք։ Լավ, մենք լավ ենք։ Լուսինեիս գործերը ո՞նց են։ Լավ են, Վարդան։ Լսի, ո՞նց հետ է իրավիճակը։ Ինչ վիճակ։ Ես գիտեմ, մի տեսակ անհանգստ եմ, հավատանգավոր բան չկա։ Նունե։ Հա, Վարդան, քեզ համար եմ անհանգստանում։ Նունե, վերջ դուր։ Լսի, Գասպարը զանգել էր, ասում էր, որ այդտեղ ինչ-որ բան այն չի։ Գասպարը։ Հա, ասում էր, որ քեզ զանգել սպառնացել են։ Գասպարը գլուխը պատովն ա տվել։ Գասպարին ինչ է, չես ճանաչում։ Գասպարին, որ մնա, հետաքնությունից բիզնես կսարքի ու կսկսի գերպանները լցնել։ Վարդան, քեզ զանգել սպառնացել են։ Ունե, վերջ դուր, ամոթը։ Ասա, զանգել են թե չէ։ Ասենք թե զանգել է, ինչ դրանից։ Ուրեմն Գասպարը ճիշտ էր ասում։ Ես այդ Գասպարի գլուխը վրից թռցնելու եմ։ Մնում էր, որ քրեականի հետ գործարքի մեջ մտնեմ։ Ինչ քրեական, ինչ գործարք, Վարդան։ Ունե, չես հասկանում, որ դրանք քո միջոցով ուզում են իմ վրա ազդեն, որ ես զիջումների գնամ ու Գասպարն էլ արևին միջնորդում է ես դրա։ Վարդան, խնդրում եմ, եթե այդ զիջումները մի մեծ բան չեն, գնա այդ զիջումներին, աշխարհը փուլ չի գա, չէ՞ դրանից։ Ունե, ուզում ես, որ ես ու դու կրվենք։ Չէ։ Ուրեմն էլ ոչ մի խոսք, իսկ Գասպարի հետ ես ինքս կխոսեմ։ Ինչո՞ւ։ Վարդանը երբ ա ինձ լսել, որ հիմա էլ լսի։ Բարև Սոն ջան, ուզում էի հետը ծրուցեի։ Այսօր շատ պատասխանատու օր է ու ես քո օգնության կարիքն ունեմ։ Ես խոսք էի տվել ու խոստումս իրականացնելու եմ։ Այսօր ես կարևոր հանդիպման եմ ու այդ հանդիպումից շատ բան է կախված։ Եթե կարողանամ համոզիչ լինել, երկու շաբաթում գործը կավարտվի ու մարդասպանը ճաղերի հետևում կհայտնվի։ Վախենում եմ, Սոն, վախենում եմ, որ ինչ-որ բան ես չգնա։ Սոն, գիտեմ, դու նման բաներին դեմ կլինեիր, բայց ես դա անելու եմ։ Մարդասպանը պիտի պատասխան տա։ Պապան, ես ամբողջ կյանքում պապային պաշտպանում էի, բայց հիմա ստիպված եմ խոստովանել, որ դու իրավացի էիր։ Ինքը իրոք ահավոր մարդ է ու հանուն փողի ամեն ինչի պատրաստ է։ Հիմա պապան հենց նման մի բան է անում ու գիտես, ամենահավորն են է, որ ինքը դա իմ հանդեպ է անում։ Դու իհարկե կասես, որ ես էլ եմ հանուն փողը ես խաղի մեջ մտել, բայց այդ տենց չի, Սոն, դա տենց չի։ Հավատա, ես դա հանուն փողի չեմ անում, Սոն, միայն հանուն վրեժի, հանուն ճշմարտության վերականգնման, հանուն քեզ, Սոն ջան, մենակ հանուն քեզ։ Գիտեմ, որ ոմանք ես ընթացքում լավ էլ հարստանալու են ու Աբրամյանի հետ իրենց անձնական հաշիվներն են լուծելու, բայց ես, Սոն, հավատա, ես այդ քարին հանուն փողի չեմ գնում, ես պետքա դա անեմ, ես դա անելու եմ, Սոն, խոստանում եմ, դա անելու եմ։ Լուս, ինչ-որ բան են, չի՞։
Անհանգիստ եմ papայի համար։ Լուս, մամատ ասում է, որ Մոսկվայում ուղղակի թյուրի մածություն է եղել։ Տիկին ունեն ասում է, որ անհանգստանալու բան չկա։ Այդ կարելի ավելի։ Ես այսօր լսեցի, ոնց էր papան մամային համոզում ինչ-որ զիջումների գնալ։ Դե, տեսնում ես, այն բան նորմալ է։ Դու դու papային չգիտես։ Ինքը ոչ մի զիջումի էլ հաստատ չի գնա։ Ու ի՞նչ դրանից։ Չգիտեմ, բայց ես անհանգիստ եմ։ Լուս, պետք չի։ Մենք ստեղ papat Մոսկվայում։ Մենք ինչի մանանք այդ զիջումների գնալ ասածը ինչա։ Կարող շատ փոքր բան է։ Էդգար, ես լսեցի ինչ որ մեկը զանգել papային սպառնացել է։ Ու մաման նինան համոզում էր։ Լուս, ես գիտե դու զանգես։ Դու համոզես papայիդ։ Զանգի։ Հա, ինչի՞ չէ։ Մոլուցք։ Բոլորն ինչ-որ մոլուցքով տարված առաջ են շարժվում։ Ոմանց առաջ է տանում փողի ու հարստության մոլուցքը, ոմանց պաշտոնի ու իշխանության հասնելու մոլուցքը, իսկ ոմանց վրեժխնդրության մոլուցքը։ Ցանկացած մոլուցք ինքնին մտրակ է, որ հարվածում է ու մարդկանց կոնկրետ գործողությունների դրդում։ Բայց այնուամենայնիվ ամենաուժգին հարվածները մեզ հենց վրեժխնդրության մոլուցքի մտրակն է հասցնում, ու մենք ատամները սեղմած սպասում ենք մեր հերթին, որ մի հարվածով իրագործենք այն, ինչի համար այդքան մտրակվել ենք։ Ցնել ծանրաբեռն բացաշնչելու ժամանակ չունի։ Մեկել առրահա։ Մինչև հիմա ես չեմ կարում հասկանամ, թե այդ աղջիկը ոնց հասցրեց մի երկու անցում իր ղեկավարած ես հսկա ճյուղը եկամտաբեր դարձնել։ Կամ ես աղջիկը իրոք բիզնեսի հույակապ յուղ ունի ու իրա վրա աշխատող հսկայական թիմ, կամ էլ ստեղ մի բան են չի։ Երկու դեպքում էլ վերին չէր կարող ես ամենը մենակ գլուխ բերեր։ Երվանդիչ։ Բարև, Երվանդիչ։ Բարև, Երվանդիչ։ Մի բան խմես, ասեմ բերեմ։ Չէ, չեմ ուզում։ Հիմա իմ ուշքում ինքը լարիվում իշտերը։ Ես տնորենների խորհրդի նիստի համար ես ասում։ Այսօր նիստի ժամանակ բոլորը իրենց առաջարկում են։ Դե ոնց որ միշտ էլի։ Չէ, դա ասա։ Ես ճգնաժամը բոլորի սերանից։ Եթե կտրուկ գործողություններ չձերմարկենք, սրա վերջը վատան։ Հե, Երվանդիչ, ինչի սենց բաների տակից ենք դուրս եկել։ Ես լարի ուրիշ բան։ Ու ես ամպերի ծերը չէ։ Մենք կոնցերնի ներսում պետք է ֆինանսական վերաբաշխումներ անենք։ Այսինքն։ Այսինքն այդ ֆինանսական հոսքերը պետք է այն ոլորտներ ուղենք, որոնք ճգնաժամից քիչ թե շատ պաշտպանված են։ Նույնիսկ հնարավոր է, որ մի քանի ուղություն փակվի, ու այդ փողերը լրի ուրիշ բանի մեջ դրվի։ Արդեն որոշել ես, թե առյուծի բաժինը ինչի մեջ ես դնում։ Որոշել եմ, բայց սկզբում մերոնց կլսեն, տենամ ինչ են առաջարկել։ Փորձած թանը միշտ էլ անփորձ մածունից լավ է, Երվանդիչ։ Եթե ինձ լսես, հիմնական գումարը անշարժ գույքի մեջ կդնենք, ոնց որ են մութուցուր տարիներին։ Այն ժամանակ էլ, ով որ իր հիմնական գումարը աջ ու ձախ դրեց անշարժ գույքի մեջ, ամեն ինչ իրանով արա, նա էլ չհազդուրս է կարող։
Ռոնդո։ Հայր Վանդիչ։ Ու մի բան էլ։ Հիմա արդեն պիտի դուրս նայենք։ Ոնց նայում եմ, ստեղ սուտ է։ Բավոր խելքից ինձ լավ աշխատ։ Ինչի քեզ վստահված ոլորտը դրեցիր ու… Դե մի բան էր եղավ էլի Երևան դիչ։ Այդպես մի ասա։ Եթե մերին չլիներ, այս ոլորտը փոշեկուլի նման փող է դիտել։ Ճիշտ ասած, ես էլ եմ զարմանում, թե մերին ոնց կարողացավ այդ կարճ ժամանակամիջոցում այդ հսկայական ճյուղը ոտքի կանգնեցնել։ Զարմանալու բան չկա, այդ ծալքերը, մեկի ուղեղում կա, մյուսում էլ չկա, ու մերի ուղեղը այդ ծալքերից է բաղկացած։ Ես դրա մասին ուրիշ կարծիք ունեմ, Երևան դիչ։ Ասա, տենամ, հիմա ինչն ես դրեք հասկացել։ Մերին հաստատ ուրիշ բան արել։ Դե որ հիմա նայի, ինչ էի ստեղ նստած։ Բա որ չգիտես, ինչ ես անել պակաս խոսում։ Այդ աղջիկը արել է, ինչ քեզ չհաջողվեց։ Հիմա անընդհատ պիտի երեսով տաս։ Բիզնեսը դից բան արելու։ Փոխանակ դու քո գործած սխալներից հետևություն անես, մի բան է գլուխդ մտցնում ես ու… Չէ էլի Երևան դիչ, չէ։ Հա, Ռոնդո, հա։ Լավ, ժամանակը ցույց կտա։ Պապ։ Եա, Լուսինե ջան, բարև բալու։ Բարև պապ ջան։ Ո՞նց եմ սիրում բոլորը։ Ես լավ եմ, դու ո՞նց ես։ Լավ, լավ եմ Լուսինե ջան։ Պապ, իսկ եթե ավելի լուրջ։ Պապ։ Քեզ մաման ինչ-որ բան ասե բոլորը։ Պապա, ինչ ճիշտն ասա, այդտեղ քո կյանքին վտանգ ա սպառնում։ Լուսինե ջան, ես ինչ ես ասում բալը, ես այդ Գասպարին սպանելու, այդ հիմարն ես ինչեր ան։ Ինչ։ Լսի ինչ եմ ասում բալես, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, մամային դու տենց էլ ասա, իսկ այդ լուրեր տարածողն իրանը ստանալու է, այդ հաստատ։ Ամեն ինչ նորմալ է։ Լիլիթ ջան, Անին պատրաստ իր դուրս գրման։ Շատ լավ։ Կարող եք Անիին տուն տանել։ Պարզապես ամեն օր կբերեք հիվանդանոց զննման ու մշակումների։ Շատ լավ։ Այնպես որ երեխան մի քիչ այստեղ մնա։ Կարծում եմ ձեզ համար է լավ կլինի։ Այ իհարկե։ Լավ։ Ոնց ասեք Բրշկուհի ջան։ Լավ։ Պատրաստ եք դուրս գնալ։ Շատ լավ։ Այդ ներսեսը ո՞ս դի։ Դու դրան պիտի որ հիշես Երևան դիչ։ Հիմա էլ Մուրադն է դրան դեմ։ Մուրադը։ Հա։ Մուրադը կարա ինչ որ մեկին հիմա նեղի։ Հարցը կարենալ չկարենալ է, Երևան դիչ։ Հարցն է նա, որ Մուրադը չի ուզում կատվի նման մեջքի վրա ընկնի։ Մուրադ։ Լավ, ես գնամ։ Ռոնդո, այդ առաջարկները ասա թող պատրաստեմ, որ ես օրգանիստին ներկայացնեմ։ Հաջողություն։ Давай, сейчас.
Միրոպեմ։ Շնորհակալ եմ Լիլիթ։ Խնդրեմ, ինչի համար, եթե պետք է ես կարող եմ վերքը տանը մշակել։ Լավ կլիներ Լիլիթը։ Գնանք, գնանք, անին մեքենան նստած։ Տեսություն Լիլիթ։ Տեսություն, առողջություն։ Մեկ խոսեմ։ Հա։ Ինչ ես անելու Սանիկ։ Երևի Մերիի մոտ գնամ։ Այ Այ ես ես հասկացա, Աբրես, գնա, պետք է Սանիկ, պետք է, գործի համար է պետք, հավատա։ Հերով, դեկացի։ Մերի, ես եմ, որտեղ ես։ Ինձ մոտ ռեստորանում։ Ինչ արեցիր։ Ներսեսին հանդիպեցի, հետո գնացի Սոնայի մոտ։ Տենց։ Ես հիմա ազատ եմ, եթե ուզում ես կարանք հանդիպել։ Հա, ուզում եմ, Դավիթ։ Լավ, ես հիմա կգամ։ Չէ, Դավիթ։ Ինչ, չհասկացա։ Արի, ինձ մոտ չհանդիպենք։ Բա որտեղ։ Մերի։ Մերի։ Մեր տանը, Դավիթ։ Ինչ? Ինչ մեր տուն, Մերի? Այն տունը, որ դու էիր գնել։ Մերի, որինչ, ես իսկի այդ տան բանալիները չունեմ։ Ես ունեմ, Դավիթ։ Դու? Որտեղից? Հա, Դավ, մեր տան բանալին ինձ մոտ է։ Ինձ պապա տեր տվել։ Երբ, Մերի? Վաղուց։ Հիմա ինչ կգաս? Չէ, ես տենց չեմ կարա։ Մերին հոգեկան օգնությունը հարտավոր։ Վետ, ոչ ներսեսը, ոչ գլխավոր հաշվապան, ոչ փաստաբանը, ոչ մեկը չեն կարող։ Մենակ դու, կարաս անես։ Չէ, դժվար է քեզ մեր գուժամով հանդիպելը։ Չէ, չէ, լավ, խնդիր չկա, եթե պետք է ես կգնամ։ Լավ, լավ, Մերի, ես կես ժամից այդ տանը կլինեմ, լավ։ Մեր տանը, Դավիթ։ Լավ, Մերի, լավ։ Դեք սպասեմ։ Մենակ չենք ավոր։ Բանի տեղմի չինք։ Հարջնա։ Բապ հարջնա։ Բայնով կտիտնի։ Հանի կալ վրեժի բոլուցքի մեջ էր, հիմա էլ։ Պետք չի մուրան։
պետ չի նստի տեղը։ Վելո, ասացի նստի պետ չի։ Ապա դասը զոր գնաս։ Ինչ ես փողոցի իր սեփականությունն է։ Ես փոխանցեցին ինչ որ պապատ ասաց։ Ապրես։ Դու քո գործը լավ ես արա, հիմա կարաս գնաս։ Արուտ քավորը վրա ջղայնացել։ Քեզ ինչ։ Ես իմ պապս, դու կարաս գնաս։ Արուտ լավ կանաս գնաս ապրես։ Ես ապուշ կտրած նայում, քեզ չասին կորիս տեղից։ Անի պատուհանից ես կողմանցի։ Խրտու ես ինչ ես անում։ Անի! Մեր հին երջանկությունն է, նրան ես մենակ ես տունն եմ մնացել։ Նրանց չես հասկանում, որ ես ամբողջությունը մենակ մի հոգու եմ սիրել։ Վերջ, վերջ, մոռացի։ Դավ ես սիրում եմ քեզ, ես չես հասկանում, սիրում եմ քեզ։ Ես խնդրում եմ։ Ես թքածում եմ, թքածում եմ այդ ամեն ինչի վրա։ Ոնց թքածում եմ։ Ինչ նշանակում թքածում եմ, Մերի։ Տենց Դավիթ, եթե դու իմ կողքին չպետք արինես, ինչի՞ս այդ ամեն ինչը պետք, ինչի՞ս։ Լսի, Վասոնան, Բավահանը իրանց վրեժը ով պիտի լուծի։ Դու էլ գիտես, որ Սոնան սեր է կընտրել, ոչ թե վրեժը։ Ես խնդրում եմ, Ստամֆիր, հիմա դրա ժամանակը չի։ Սիրում եմ, ինչ չես հասկանում, սիրում եմ։
Հա հիմա սիրտս ահագին թեթևացավ սակ։ Բայց ասում եմ, հլը մեջը ահագին կա, ինչ անենք։ Շեֆ, ասում եմ, ես գնամ տուն մամի հետ։ Ինչ է զանգողը Լուիզն էր։ Հա։ Ինչ էլի լավ չի։ Ատո է շատ եմ մանում։ Լավ, մի նեղվի, նորմալ է, բնական է, մարդը հղի է, կարա ամեն վարկյան իրեն վատս գա։ Արի ես հիմա գնամ տուն, որ երեկոյան կարելոն հանդիպենք։ Պատճառը հարգելի է, ընդունենք։ Դե առաջը։ Դավիթ, բայց չես հասկանում, որ ես ամեն ինչը մենակ մի բանի համար եմ անում, մի բանի համար, որ քո կողքին լինեմ։ Ինչ ես ստում, ինչ ես ստում, Մերի, դու ես ամեն ինչը անում ես Սոնայի վրա ժնուցելու համար, դրա համար դու մտար հավոք ռոպ մի խափի։ Ես ուզում եմ, որ մենք միասին ենք, ուզում եմ, որ միասին այդ ամեն ինչը անենք։ Մենք միասին կլինենք, մենք միասին ես գործը ավարտին կհասցնենք։ Ինչ, հետո ինչ, հետո ինչ է, որ ես ամեն ինչը ավարտվեց։ Գնաց։ Աս, Ալիկ, ապեր որտեղ ես։ Ինչ կա։ Որ ասում եմ, ուրեմն գործ կա։ Լսի, ես հիմա ձերոնց թաղում եմ, դու կարող ա ձերոնց տանես։ Ես մինոս տանը չեմ։ Բա ուր ես։ Քո տանն ես։ Իմ տանն էլ չեմ։ Չհասկացա, բա որտեղ ես։ Շիպցի, ես հիմա զբաղված եմ։ Ասացի կարևոր գործ է, ու հենց քո համար է կարևոր։ Նայի, քո համար եմ ասում, հետո ուշ կլինի։ Դե եթե մեր թաղում ես ուրեմն քշի արի, դե մեն մի մոմերի տունը, հիշում ես որ։ Մեն որ առանք։ Հա։ Լսի, այդտեղ ինչ գործում ես։ Գալիս ես թե չէ, ժամանակ չունեմ ասա։ Լավ, եկա։ Ալիկա, ես տամ ասել որտեղից գիտի։ Ինչ գիտի, հենց Ալիկը գիտի էլի։ Ես տամ պատմությունը դու չգիտես։ Այն ժամանակ, երբ որ ուզում էի Արնայի գումարս չէր երիկում, Ալիկը օգնեց, օգնեց, որ ես տունը ես վերցնեմ մեր համար։ Իսկ ինչի էր զանգել։ Ես իմ ասմա գործ ունեմ ինչ-որ։ Գործ, թե ուղակի պատրվակ էր։ Ինչ ես խոսում։ Այդ ինչ կարևոր գործ է, որ հենց հիմա պետք է գա ու հենց էստեղ։ Ես չգիտեմ ինչ կարևոր գործ է, բայց հուսանք, որ այնպիսի բան չի լինի, որ մեզ անակնկալի բերի ու ամեն ինչ փչացնի։ Ալիկ, Մերին էլ էստեղ։ Բա ասեիք, չգայի, չնայած դեռ փողը ձեզանից գլուխանում, ես ձեր գյուղն գերանդին։ Արի, արի, գլուխանելու բան չկա։ Մենք ուղղակի շատ կարևոր գործով առանձնացել ենք, շուտով մեր ծրագիրը պիտի հարով խելով սկսի Մերին։ Ես բանը չասեցի ապեր։ Ես ինչ ա։ Վերցրա, վերցրա, գիտեմ, փողից նղվում ես ու ասել քո բաժին։ Ես որտեղ։ Դե քո համար մեկ չի։ Չէ, իհարկե մեկ չի։ Դե մի մեքենա ապրանք կար, ես ու Սակոն։ Ինչ մեկ։ Ապրանք, դե Աբրամյանի մեքենաների ապրանքի փողն։ Մեզ վերցրու, ես պետք չի։ Վերցրու, ասում եմ, ես խաղի մեզ սրա համար չեմ մտել։ Դե կներես, ով ունի քո հնարավորություն։ Էդ եմ գարացել, էդ եմ արել։ Դու գիտես մենք ինչ ենք անում։ Մենք Աբրահամյանին ուզում ենք ծնկի բերենք, իսկ դու։ Իսկ ես ի՞նչ։ Ի՞նչ ես։ Մերսի, ապր, շնորհակալություն։ Ես քո գերը։ Հա, հա, գնա։ Սխալը ձեր վրա դուք քշեցիր։ Ալիկը դեռ պետք է գալուես։ Ոչ մի բան էլ ես իզուր չեմ արել։ Պես մարդից պետք չի, թող կողքից ես ինչքան հեռու ենք անլավ։ Ընդհակառակը, Դավիթ, Ալիկը հիմա պետք է քո կողքին լինի։ Շիպցին չես տեսնում, անկանխատեսելի է։ Էս վերջերս հետ գալիս պրծա, հիմա էլ էս ա գլխիս ու իմ բազությունն է անում։ Դե հենց դրա համար, եթե չես ուզում, որ լինի անկանխատեսելի, պետք է քո հսկողության տակ պահես։ Հսկողության տակ պահեմ։ Բայց
Շաքար, ձեր անկտեղ ինչ գործ են։ Նորմալ ապեր, ոչ մի դվիժենի չկա։ Ականջովդ բաման չի ընկել։ Չէ ապեր, խի։ Չէ, բան չկա, դու ուզում եմ ասեմ ինչ-որ բան նկատես ինձ մասին։ Եղավ ապեր։ Ոնց հասկանում եմ, ամեն ինչը հսկողությունից դուրս է, հա։ Ես հսկողության հետ մերի կապ չունեմ։ Այդ ամեն ինչը ղեկավարում է Քավորը։ Ես ուղղակի պիտի ամեն ինչ անեմ, որ մեր ծրագրածը ճիշտ ժամանակին ճիշտ տեղ հասցնենք։ Հա, բայց ոնց որ դու այդքան էլ չես կարողանում։ Եվ պիտի կարանամ անեմ, ամեն մեկը ինքնակնոջ քայլեր է կանում, ես ոնց բոլորիդ հետևեմ։ Լավ, վերջացրու։ Արի դուրս գանք, մնացածի մասին ես ոք կտանեմ։ Գժվել կարելի է ձեր ձեռը։ Մերի ջան, Նազարյան, դու տեղդ Մերին զիջի։ Դե ինչ, սկսենք։ Ձեր գեղն ու գերանդին, հա, լավ էլ իրար գտել են։ Էդ ինչ ասեցի, որ հանեց լարեց, իրան Դոն Կարլեոնը ի տեղն ա դրել։ Հիմա մենք չենք տնում ինչ ես անում, արա, մտել ես Քավորի փեշի տակ ու ման ես գալի։ Ես ձեր մերիկո։ Դու հլը դրա խելքին նայի, դու հլը Դավիթի խելքին նայի, որ ուզում է Մերիով Աբրամյանին կզծնի, դու այ խելոք, այդ Մերինով դարավ, որ Ռաֆոյի դեմն էլ առնի, հա հասկացանք սիրունը, հասկացանք խելքն էլ քչի շատից պատտում է, դե Հակոբի աղջիկը չի գազամ չքաշել, մազովը պիտի քաշել օրը, ես դրա գեղն ու գերանդին։ Հլը Դավիթն ինչ, ես զարմանում եմ, որ Մուրադն ա ստավկեն Մերիի վրա, ուրեմն բոլորս հետ Մերին մեջ էլի, ես ձեր ինչն եմ ասել, ուրեմն բոլորս մի հատ Մերի էլ չարժենք, հա, դե պաստոր են տենց է դուրս գալիս էլի, դե որ տենց եք ետաս ու հենցքով Մերիով էլ Աբրամյանին ծնկի կբերես, տենամ թե ոնց ես էտ անելու, դրան թվում է թե Մերին ես իմովը, աղջիկը էլի իրա համար, դրան թվում է թե որեն վախտով Մերին կարողացավ իրա գլխին սարկի, ուրեմն հիմա էլ կարա Աբրամյանի գլխին սարկի, դո Ռաֆոն Մերին կդնի ու հում-հում կուտի արա, ես էլ չեմ ասում, որ ընդեղ Ռուդոլֆ կա, ինչի Նազարյանը կթողի, որ Մերին Ռաֆո գրուպին ներսում թփրտա, այ հարիվ, կարող է Նազարյանը իրա տեղը Մերին զիջի, խելոքիս նայեք։ Տեսա դու ինչ ես քիթը թա խոթում դրանց գործերի մեջ, շատ չտքաշի քո համար ապրիելի, ինչ ուզում են թողանեն, ոնց ուզում են թողանեն։ Ասա Սոնա ջան, ես արդեն տանն եմ, Ալիկ։ Գալիս եմ Սոնա ջան, ճանապարհին եմ, ահա 5 րոպեից քո մոտ եմ, դու հավաքվի, հավաքվի, հենց զանգ տամ քիչնես։ Լավ Սոնա ջան, ասա, իմա Սոնանա, ամեստ խելոք սիրում, չէ Դավիթին, ինչ կնասես էլի կետը Մերի հետ նույն խոսական գրի, դե ինչո կթետ Մերիկոյի մեջ ես ու չեմ հասկանում։ Որ խնդրեմ սակը բաժանակ։
Ձեզ այսպես։ Պարոն Աբրամյան։ Այստեղ ներկայացված է իմ զեկույցի թվային հաշվարկներն ու վերջնական եկամուտը։ Ինչպես նաև այն սեղմ ժամկետները, որի ընթացքում մենք պետք է կարողանանք իրականացնել այս ամեն ինչը։ Եթե ամեն ինչ արդի ըստ իմ ներկայացվածի, ես հաջող արդյունքը երաշխավորում եմ։ Տիկին Թորոսյան, այս ամեն ինչը թղթի վրա է ուղարկվել։ Եվ հետո մեկ ինչի պիտի հավատաք ձեր տված այս թղթերին ու ձեր ծրագրին։ Պարոն Գևորգյան, ձեզ ներկայացված ոչ մի թիվ օդից վերցված չէ։ Եվ ի վերջո Ռաֆո գրուպն ունի հսկայական փորձ ունեցող հաշվապահ։ Դուք կարող եք նրա օգնությանը դիմել և նա իր պրոֆեսիոնալ կարծիքը հայտնի։ Ճիշտ ես, Մերի։ Արի դու քո հաշվարկների ընդհանուր տարբերակը տուր մեր գլխավորին։ Վաղը իրանց հաշվապաններ հետ միասին լավ ուսումնասիրեն, որ հետո գրավոր կներկայացնեն ինձ։ Իհարկե, պարոն Աբրամյան։ Խնդրեմ։ Այստեղ ներկայացված են առաջարկվող գործարքների ամբողջական հաշվարկները։ Վաղը սպասում եմ քո գրավոր հաստատմանը։ Պարոն Աբրահամյան, ես ուզում եմ մեր փաստաբանին հանձնել այն եվրոպական ֆիրմաների լիցենզիաների պատճենները, ում հետ առաջարկում եմ համագործակցել։ Որտե՞ս։ Օյակապը, ես քո բիզնես օտարության վրա չեմ հասկացում։ Ես ու լավ կուսումնասիրես։ Կարծում եմ, մերից լավ ոչ ոք ես գործը չի կարող իրականացնել։ Երվանդիչ, արի հապճեպ որոշումներ չընդունենք հիմա։ Նազարյան, եթե դու կոնկրետ բան ունես ասելու, ասա, մենք հենց դրա համար հավաքվել։ Ամեն դեպքում չսպասենք փաստաբանի ու հաշվապահի եզրակացությունների։ Չեմ կարծում, որ մեկը մյուսին խանգարում։ Պարոնայք, դու բոլորդ էլ բիզնեսմեն մարդիկ եք ու բիզնեսում լավ հոտառություն ունեք։ Խնդրում եմ, արտահայտվեք։ Ես եմ ուզում արտահայտել, պարոն Աբրամյան, որ ձեր թույլտվությամբ ես այնուամենայնիվ պիտի ընդդիմախոսեմ Տիկին Թորոսյանին։ Գևորգյան, քո կարծիքը ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Մի մոռացի, որ դու Ռաֆո գրուպի անդամ չես ու ընդամենը խորհրդակցական ձայնի իրավունք ունես։ Ամեն դեպքում թող ասի Երվանդիչ։ Սոնա ջան, ես արդեն տեղում եմ։ Ես էլ արդեն իջնում եմ, Արեգ։ Հա՞։ Հա։ Դե արի։ Բարև Սանջի։ Բարև։ Ես քեզ։ Մերսի։ Գնացինք։